Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք մի քանի հարց ենք պատրաստել ձեզ համար, եթե ճիշտ եք պատասխանում հիմնական հարցերին, ունեք նվեր։ Փորձենք։ Իհարկե։ Գնացինք։ Ո՞վ է գրել Փոքրիկ Իշխանը։ Անտուան դե Սենտ Էդվազե։ Էքզյուպերի։ Էքզյուպերի։ Ճիշտ է։ Ո՞րն է երկրի բնական արբանյակը։ Լուսինը։ Ճիշտ է։ Քանի աստիճան ունի ուղիղ անկյունը։ 90։ Ճիշտ է։ Որ ծովն է աշխարհում ամենամեծը։ Ֆիլիպիներ։ Ճիշտ է, Ֆիլիպինյան ծով։ Ո՞վ է գրել Ռոբինզոն Կրուզո վեպը։ Չեմ հիշում։ Դանիել Դեֆո։ Ո՞վ է գրել Վարպետն ու Մարգարիտան։ Չեմ հիշում։ Միխայիլ Բուլգակով։ Քանի րոպե կա 1 ժամում։ 60։ Ճիշտ է։ Որ երկրի հայտնի տաճարներից մեկն է համարվում աշխարհում ամենահին փայտե կառույցը։ Ճապոնիա։ Ճիշտ է։ Որ մոլորակի վրա է օրը ավելի երկար տևում, քան տարին։ Վեներա։ Ճիշտ է։ Եվ վերջինը, որ կենդանին ունի 3 սիրտ եւ ժամանակավորապես դադարեցնում է հիմնական սրտի աշխատանքը լողալիս։ Ութոտնուկ։ Ճիշտ է, բրավո, ունենք 8 հարցի ճիշտ պատասխան, այնպես որ այս նվերը սիրով հանձնում ենք ձեզ։ Ձեզ եւս լավ օր։ Շնորհակալություն ձեզ։ Հաջողություն։